Արդեն 101 օր է, ինչ Արցախը Лаչինի միջանցքի արքելափակման հետևանքով շրջափակման մեջ է։ Ադրբեջանը դեկտեմբերի 12-ից շարունակում է բնապահպանական գործակցիաների անվանտակ փակողել Արցախն աշխարհին կապող կյանքի միակ ճանապարը։ Ադրբեջանը ոտնահարում է 120 հազար արցախցիների իրավունքներն ու ազատությունները։ Հազարավոր քաղաքացիներ զրկվել են սննդամթերքի եւ կենցական նշանակության այլ ապրանքների բավարար մատակարարումից Հայաստանից ամեն օր 400 տոննա սննդամթերք ու դեղորայք հնարավոր չի լինում հասցնել Արցախ Ադրբեջանը կրկին արքելափակել է նաև Հայաստանից դեպի Արցախ գազամատակարարումը թեև Հաագայի դատարանը որոշում է կայացրել ապարտadrելով Ադրբեջանի բացել Լաչինի ճանապարհը սակայն Ադրբեջանը մինչևորս չի կատարել այդ որոշումը այս առընչությամբ Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը հանդես է եկել հայտարարությամբ նշելով Քաղաքականտ աշխարհը 100 օր է լուրհետևում է փոքրի Արցախի շուրջ զարգացումներին։ Շրջափակման պատճառով երկու ժողովուրդների միջև ավելի է խորանում անվստահության մտնոլորտը։ Անկոտրում է Արցախցու կամքը։ Կա արդյոք ապա շրջափակման տարբերակ, կարծում եմ այո։ Ուսումնասիրելով համաշխարհային փորձը կարող ենք վկայակոչել ծածկույթների կիրառումը։ Քշարքի մինը ժարին դրված են ժողովրդավարական արժեքները՝ հյուսին նավթն ու գազը։ Հենց այստեղ է որ քաղաքակիրթ աշխարը պետք է ընդրություն կատարի։ Եթե իրականում ժողովրդավարական արժեքները ավելի կարևոր լինեին մեծ խաղացողների համար, ապա շրջափակումը վաղուց վերացված կլիներ։ Երագույն հոգևոր խորհուրդն էլ իր տարածած հայտարարության մեջ նշում է Ադրբեջանի կողմից Արցախի հայտնակցության նկատմամբ parb beraber իրականացվող ֆիզիկական ու հոգեբանական ճնշումները, բռնություններն ու ահաբեկչական գործողությունները առավել խորացնում են հումանիտար աղետը։ Կորդորում ենք ՄԱԿ-ի, Եվրախորթանի եւ Եվրամիացյան պետական կառույցներին, պետությունների ղեկավարներին ու կրոնական առաջնորդներին հետևողական ջանքերով հասնել Ադրբեջանի կողմից միջազգային դատարանի վճրի կատարմանը, ցեղասպան գործողությունների դատապարտմանը եւ Արցախի բնակ անվտանգ ու բնականոն կյանքի ապահովմանը Լաչինի Միջանցքի փակման կապակցությամբ հրաπαրակված զեկույցում Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գևամ Ստեփանյանը մանրամասն ներկայացրել է այն, այն ամենը, ինչն արտացոլում են խորացող հումանիտար ճգնաժամը եւ Արցախի ժողովրդի դեմ իրականացվող ադրբեջանական ցեղասպան քաղաքականությունը Բարբերաբար եւ հետեւողականորեն իրականացվող զինված հարձակումները եւ ուժի կիրառմամբ սparnalikները նպատակ են հետապնդում ֆիզիկական եւ հոգեբանական ահապեկմամբ կյանքի համար անտանելի պայմանների ստեղծումը արցախ արցախի էթնիկ ծթման յենթարկելու եւ արցախի բնիկ հայկական բնակչությանը ոչնչացնելու համար 11 անգամ ավելի քիչ կենսական նշանակություն բեր է ներկրվել քան իրականում պետք է լիներ շրջապակման հետեւանքով իրենց տներ չեն կարողացել վերադառնալ մոտ 4000 անձ ինքները առյալ 570 երեխա Երկրի տնտեսությանը հասավել է 190 միլիոն ամն դոլարի վնաս, հանգեցնելով 21% չափով ՀՆԱ-ի կանխատեսված տարեկան ցոցանիշի ճապահովմանը։ 100-ը Արցախի շրջափակման մեջ խորագրով հանդրահավը կրկին համախմբել էր արցախցիներին։ Փազոն փորձությունների եւ տառապանքների միջով անցած ու դիմակայած այս ժողովուրդը այսօր էl ապավինում է սեփական ուժերին։ Արցախցիները դիմում են աշխարհին կոչանելով ոչ թե հանդես գալ агрессор Ադրբեջանի ուխված հայտարարություններով, այլ ճնշել այդ երկրին համապատասխան պատժամիջոցներով։ 100 օր էինչ Ադրբեջանը փակել է Բերձորի միջանցքը կտրելով Լեռնային Ղարաբաղը եւ նրա 120 հազար բնակիչներին մնացած աշխարից ընդհանուր առմամբ։ Ես ուսումնասիրում եմ, եւս մեկ անգամ ցույց տալ հայերին իմ համերաշխությունն ու իմ խորը բարեկամությունը։ Ես ընդհանրում եմ, որ տարածաշրջանի երկրների ղեկավարները այնքան խելամիտ են, որ հարցերի լուծման համար կընտրեն երկխոսության տարբերակը, եւ Իրանը իր հնարավորություններն ու ներուժը կօգտագործի խնդիրները խաղաղ երկխոսության միջոցով լուծելու համար։ Մենք չենք ցանկանում տեսնել բռնություններ, ցանկանում ենք, որ բոլոր կողմերը ձեռնարկեն համապատասխան քայլեր, լարվածությունը թուլացնելու եւ բռնությունը դադարեցնելու ուղությամբ։ Այնուամենայնիվ Արցախցիները միջազգային հանրությանը կոչ են անում հ스կանալ իրավիճակի լրջությունը եւ խոսքից անցնել գործի կանգնեցնելու ադրբեջանի ցեղասպան գործողությունները Լուսինա Գրիգորյան Ֆրինյուս ազատլուրեր